79 տարեկան հասակում մահացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը։ Ռաֆայել Քոթանջյանը ծնվել էր 1942 թվականին Թբիլիսիում, 1946 թվականին ընտանիքը տեղափոխվել է Երևան։ 1960-ից 1964 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստա-Թատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետում։ 1964-ից 1966 թվականներին որպես դերասան եւ ռեժիսոր աշխատել է Զանգեզուրի Շիրվանզադեի անվան թատրոնում եւ այնտեղից էլ սկսել է վերջինիս կարիերան։ Խաղացել է բազմաթիվ ֆիլմերում՝ «Քաոս», «Ադամանդե ձեռքը», «Օտար խաղեր», «Մեր բակը», «Պատվի համարը» եւ այլն։ 1980 թվականին արժանացել է ՀԽՍՀ վաստակավոր արտիստի կոչմանը, 2003 թվականին Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստի կոչմանը, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալի եւ ՀՀ Մովսես Խորենացու մեդալի, 2017-ին հայրենիքի մատուցած ծառայության համար առաջին աստիճանի շքանշանի եւ այլ պարգևների։ Ելակետ լրատվականը ցավակցում է ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ընկերներին։